Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերեմ Արևմտյան Հայաստանը հարուստատեսության լուրերի հերթական թողարկումն ասոր ծրագիրնա։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին սպասիբա է ասում։ Ադրբեջանցիք Ստեփանակերտ քանդյումն Արցախը ԱԺՇ շենքն ազատամարտիկների միության շենքը։ Արևմտյան Հայաստանը պետական հերոստատեսության սայտումը թեզա բաժինկա։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության քաղաքացիություն ստանալի հետի։ Ֆրանսուա Քսայվե Բելամի ելույթը Եվրախորհրդարանումը։ Թուրքիայի Մհենգ Վայբուբենը ազգությունը Հայ Հակոբ Մարտայանն ստեղծավ Վանա կորած աշխարհը հատորին գինեձոնը հայ գրքի ու գրականության արժևորման առիթ։ 2024 թվականի փետրվարի 1-ին Փարիզա անմահների Պանթեոնում Միսակ ու Մելինե Մանուշյանների հուղարկավորման արարողությունն է իրար։ Արարողության վախտը Պանթեոնին ճակատային հատվածում 1915 թվականին թվագրում է իրար Հայաստան մատնանշումով։ Արևմտյան Հայաստան հայերի հանդեպ իրականացրած ցեղասպանության քարտեզն էլ այլ նկարած։ 1915 թվականի Արևմտյան Հայաստան թուրքական կառավարության իրագործած հայերի դեմ ցեղասպանությունը Ֆրանսիան Պերվիդիումը 1915 թվականի մայիսի 24-ին դատապարտել, որակել է որպես մարդկության ու քաղաքակրթության դեմ գործած Հայաստան ոչռագործություն։ Մեր խորին երախտագիտությունն ենք հայտնում Ֆրանսիայի Հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնին այդ ամեն ինչը պետական ամենապետր մակարդակով ներկայացնելի ու հաստատելի հետի։ Մեր խոնարհումն ու հարգանքը բոլոր ժամանակներին պայքարած հերոսներին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողով, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Ադրբեջանցիք Ստեփանակեր խորհրդանի շենքը քանդումը, մինչև բռնի տեղահանումը Արցախը պատգամավորներն գործնելի սնելալ այդ շենքումը։ Ադրբեջանցի վանդալներն քանդալը մինգել Արցախի ազատամարտիկների միության շենքը։ Սրա մասին ահազանգում է Հայկի մշակութային օմբուդսմեն հասարակական կազմակերպությունը։ Ադրբեջանական սայտերում տարածված տեսանյութերան հստակ կրվում է, որ ադրբեջանցի վանդալներն քանդելն Արցախի ազատամարտիկների միության շենքը։ Այս ամենը ինչը եւս մի հետապացուցում է, որ Ադրբեջանը պետական մակարդակով Արցախ ոչնչացնում է հայկական հետքը։ Ասմա ՀԿ տարածած հաղորդագրության մեջին։ Արևմտյան Հայաստանը պետական հերոստատեսության սայտումը արդեն թեզա բաժին Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալի հետի։ Արևմտյան Հայաստանը պետական հերոստատեսությունը ուրան հերոստատիտողներին տեղեկացնում է, որ Արևմտյան Հայաստանը քաղաքացի դառնալը ավելի հիշտ է դառնալ։ Արդեն ծեր օնլայն հայտադիմումներին կարիք Western Armenia TV com-ին թեզա հատուկ բաժնում լրացնենք։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության քաղաքացի կարին տառան այն մարտիկ հյուրնախտիներից մինը արմատներ ավ Արևմտյան Հայաստանն կամ վերապրալա ցեղասպանությունը։ Հիշեցնենք վեր Արևմտյան Հայաստանը միջազգային կազմակերպություններում գործունեությունն ծավալում բնիկ հայ ժողովրդի իրավունքներն պաշտպանելի հետի։ Արևմտյան Հայաստանը Հանրապետությունը դիվանագիտական հարաբերություններ ունի ուրիշ պետություններին հետ։ Դուք սաղդ կարիք մզ դերակատարում ունենաք մի ընդհանուր Հայաստան ունենալի դիժեր ճանապարհ անց գնալիս։ Երաբլուրը հայկական զինվորական գերեզմանոցաշտեղ ադրբեջանական ագրեսիայի արդյունքում զոհված հազարավոր 20-ամյա երիտասարդների գերեզմաններին։ Եվրախորհրդանում ունեցած ելույթում սրա մասին հայտարարել է ԵԽ պատգամավոր Ֆրանսուա Քսավիե Բելամին։ Փետրվարի 26-ին Եվրամիությունում ադրբեջանա դեսպան Վագիֆ Սադիխովը կիրալա։ 1992 թվականից Հայաստանը կառավարում է արյունարբու ֆաշիստների կողմից։ Իրանք ֆաշիստը մնան այնքան վաղ, մինչև էլ հայտնվեն վեճ Երաբլուրում։ Երաբլուրը հայկական զինվորական գերեզմանոցաշտեղ Բաքվի բռնությունն վերջին նին հազարավոր 20-ամյա երիտասարդների դատապարտալոն։ Իրանք վեշին պեն օզալչմեն եք օզալն խաղաղ իրանց ողումը ապրին։ Սոր Արցախանը յետը Բաքուն սպառնում Հայաստանը Հանրապետության տարածքին։ Երաբլուրն էլ է մեզ յեշում։ Եթե Ալիևը իրավասու ազգում տան պատճառով վեր խաղաբնակցությանը պաշարելուց տեղահանումից ու էթնիկ զտումներան յետը ագրեսիայից կասետային ռումբերից հետո Եվրահանձնաժողովը նրան հայտարարել է հուսալի գործընկեր ու ավելի շատ գազա առալ։ Հարգելի գործընկերներ, ժամանակն է վերջապես գործելի ու հասկանալի վեր Եվրոպան էլ սուսնելի իրավ ունկչոնը ժամանակն է, այսինքն պարոն Սադիկովին վեր Երևանը Բաքու չի, վեր Երևանը ժողովրդավարության ու ազատության, այն քաղաքակրթության կողմն է, վերմունք կիսմունք Հայաստանանը հետ։ Եվրոպան երաբլուրա Ֆրանսուա Քսայվե Բելամի ելույթի հայերեն, ռուսերեն, թուրքերեն, անգլերեն ու ֆրանսերեն լեզուներով արկայն Western Armenia TV YouTube-յան էջումը։ Օկուպացված Արևմտյան Հայաստան ակտիվորեն փորձում կեղին այն հանգամանքը, որ թուրքական Այբուբենի հեղինակներն ամենամեծ ներդրում ունեցողը հայա իրար, բայց Հակոբ Մարտայանի դերը էլ կարում չընկեղին, որ գրեց ցալասաղ մնա ու փրկվե հայերի դեմ իրականացած ցեղասպանությունն։ Մուստաֆա Քեմալը Իրանը 1923 թվականին հանձնարարել զբաղվի հին թուրքերի փոփոխություններով ու լեզուն հարմարեցնել լատինական Այբուբենի սաղ կանոններին։ Մարտայանի շնորհքնավեր Մհենգ Վաթուրքենը սորված էսքոն է։ Իրան բարեփոխումների միջոցով թուրքերենը ավելի հասկանալի Այբուբենա դարձավ։
Վանա կորած աշխարհ հատորի գինեզոնը կազմակերպվել է Պոլսահայ միության մշակութային հանձնախմբի կողմից Արարատան Էսքիչյան թանգարանի համազգային Իրանահայ ու Իրաքահայ քույր միությունների նոր ծերուն մշակութային միության Թեքիա մշակութային միության ու հայկական ուսումնասիրությունների ու հետազոտությունների ազգային ընկերակցության գործակցությամբ։ Միջոցառումը իրալ է փետրվարի 25-ին երեկոյան Պոլսահայ միության հրանցինգ դասախոսական սրահումը։ Ներկայնելալ միության անդամներ, բարեկամներ, համագիրներ, մամլոցարայողներ, մշակութային միությունների ներկայացուցիչներ, դասյարակներ ու գրասերներ։ Բացման խոսքով հանդես եկավ միության մշակութային հանձնախմբի ատենապետ ու հոգաբարձ դոկտոր Հովանես Գուլակ Ավետիքյանը, ապա խոսքը փոխանցվել է օրվա հանդիսավարուհին Հիլդա Աջիլաչին։ Հանդիսավարուհին խոսել է այս ու նման միջոցառումների նպատակների մասին ու շեշտել է հայ գրքի պահպանման, տարածման ու հայ իրականության մեջին տրակարևորության մասին։ Հանդիսավարուհին նաև հագեց խոսել է միջոցառման շարժառիթի ու հեղինակի մասին, ապա հրավիրել է հեղինակին սեղմ անդրադառնալով իրան վաստակին ու հայ ազգային կյանքում իրան ծավալած գործնեությանը։ Հեղինակը Հովսեփ Դոգատը երախտագիտության խոսքը ուղղել երեկոյի կազմակերպիչներին, հետո տեսասահիկներով ներկայացրել լուսաբանություններ Վան աշխարհի մասին։ Այս գիրքում է հեղինակը տարածաշրջանի աշխարհագրական, ազգագրական ու մշակութային յուրահատկություններն ուսումնասիրելիս ներառել հեթանոսական շրջանը մինչև Օսմանյան կայսրության շրջան։ Գրքի նախաբանումը Դոգատը նշել է, որ Վանը իրան սրտում մեծ տպավորություն է թողել գիրելով։ Ասես որոնումների մի ոդիսական դիներ պատմության գրականության մեջ, որի պտուղը եղավ այս գիրքը։ Հարութ Տեր Դավթյանը, Հովսեփ Նալբանդյանը հետաքրքրվել քիրը տպավորիչ հարցազրույցն անցկացրել հեղինակին հետ։ Գեղարվեստական մասը ապահովել է Հասմիկ Հարությունյանը, կատարելով աշուղական ու ժողովրդական երգեր։ Գինեդոնից հետո դոկտոր Ավետիքյանը հեղինակին հանձնել է մի հուշատախտակ որպես գնահատական յուրան գիրքի, ապա ներկաները վայելալն հյուրասիրությունը ու գրքի օրինակներն առալն վերի հասույթն ու վերաբերվալա Van Charitable Fund-ին, ի նպաստ Հայաստանի կարիքավոր ուսուցիչների։ Այս գիրքը կրում է մտավորականի սիրահողջար ու տքնաջան աշխատանքի դրոշմը, վերի հետի ջերմապես շնորհավորում ենք հեղինակին։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այսքան ենք նախատեսած, շնորհակալություն ուշադրության հետի պանդկացիք։ Dartin, arin zvot stol gerandin, zore sin sort of